Ուղիղ մեկ շաբաթից խորհրդարանում տեղի կունենան լսումներ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման հարցով։ Պատգամավորները խոստանում են մի շարք սուր հարցեր տալ Հայաստանի էլեկտրական ցանցերի, էներգետիկայի նախարարության և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի պաշտոնյաներին, սակայն առայժմ պարզ չէ, կլսի արդյոք հասարակություն այդ հարցերի պատասխանները, թե ոչ։ Բաղրամյան 19-ում դեռ քննարկում են լսումները փակ կամ բաց անցկացնելու հարցը։ Ընդդիմադիր բարգավաճ Հայաստանից խմբակցության քարտուղար Վահե Ենֆիաջյանը ասաց, որ իրենց կարծիքով գործընթացը պետք է թափանցիկ լինի։ Լրատվամիջոցները պետք է ներկա լինեն, քաղաքացիները պետք է իրազեկված լինեն և ամենակարևորը պետք է լսումներին ներկա լինեն պատկան մարմինների այն ներկայացիչները, ովքեր որ ղեկավարներն ու պատասխանատուներն են։ Բաց լսումների կողմնակից են նաև ընդդիմադիր հայեղափոխական դաշնակցությունում, հայազգային կոնգրեսում և ժառանգությունում։ Իշխող հանրապետականի խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովն այլ կարծիքի է. Եթե բաց անցկացնեն, ընդդիմադիրները կօգտագործեն առիթը և քննարկումը շոուի կվերածեն։ Նրա խոսքով փորձը ցույց է տալիս, որ հարցին իրական լուծում տալու համար քննարկումը պետք է փակ լինի։ Կարծում եմ, որ առանց տեսախցիկների աշխատելը շատ ավելի արդյունավետ է։ Դրանից հետո միգուցե արդեն կարող են ցանկացած քաղաքական գործիչներ իրենց կարծիքը արտահայտել տեսախցիկ։ Ընդդիմադիր հայազգային կոնգրեսում քննարկմանը կմասնակցեն, եթե անգամ փակ լինի։ Դրանից ըստ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանի իրենց կողմից ներկայացվելի խախտումների մասին փաստերը չեն տուժի։ Պատգամավորը ասաց, որ շոու անելու իրավունքն էլ են հանրապետականին փոխանցում, միայն թե պարզվի, ինչու հեցի կորուստները չեն նվազում։ 90,000 դրամով էլ ցանցը ապահովող տեսուչը չի կարող ազնիվ ապրել, ի վիճակի չէ, քանի որ նա շփվում է, ասենք, օրը 900,000 դրամի հետ, ինքը ստանում է 90,000, 5,000, 10,000-ի ակնկալիք է ունենում և մտնում է գործարքների մեջ։ Ինչու կորուստները չեն պակասում, որովհետև այդ տեսուչներին թույլատրած է գործարքի մեջ մտնել, փողի մի մասը բերել վերևին հանձնել և քիչ հոսանք ցույց տալ։ Ոնց կարող ապատայի համակարգում 15%-անոց կորուստ լինի։ Մանուկյանը վստահ է, որ հեցը գումարները ծախսել նաև իշխանությունների ցուցումով, և եթե ճնշում լինի, ռուսական ընկերությունը կբարձրաձայնի դրա մասին։ Կորուստների մասով այսօր խորհրդարանում արդարացումներ էր ներկայացնում էներգետիկայի փոխնախարար Արեկ Գալստյանը, բայց Հայաստանի էլեկտրական ցանցերից խոսելու փոխարեն նա թվեր էր ներկայացնում պետական բարձրավոլտ էլեկտրացանցեր ընկերության մասին, որտեղ 15 տարում կորուստները 4%-ով նվազել էին։ Հեցում պատկերը այլ էր։ Ցավոք սրտի այդ տեմպերով, ինչպես մենք կարողացել ենք վեցում անենք, ցավոք սրտի այդ երևույթը նույն տեմպերով տեղի չի ունենում։ Իսկ ինչ տեմպերով, այն կարծում։ Որովհետև նայեք, այս հեսա մի րոպե։ Արդարացում փոխնախարարը գտավ, ասաց, կորուստների նվազման համար պետական ընկերությունում ներդրումներ են արել։ Ներդրումներ պետք է արվեն նաև Հայաստանի էլեկտրական ցանցերում, իսկ դրա համար ընկերությանը գումար է պետք, ասաց Գալստյանը։ Իրանք էլ ասում են փողը տվեք, ավելացրեք ներդրումները, թող իրանց արտացոլումը։ Հեցի հայտի վերաբերյալ պետական մարմինների դիրքորոշումը այսօր խիստ քննադատեց դաշնակցությունից Արծվիկ Մինասյանը։ Նրա մոտ այնպիսի տպավորություն էր, որ ոլորտը կարգավորող մարմինները իրավիճակից անտեղյակ են։ Պնդեց, էներգետիկայի նախարարության և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշ պաշտոնյաներ պետք է պատասխանատվության ենթարկվեն, ամբողջ էներգահամակարգում էլ ստուգումներ անցկացվեն։ Դաշնակցությունը նաև ցանկանում է ոլորտը կարգավորող օրինագծեր մշակել։ Եթե նա մենաշնորհային սուբյեկտ է, կարևորը, որպեսզի օրենսդրական մակարդակով պարտավորված լինի հրապարակային բաց մրցույթներով իրականացնի գնումներ։ Մեկ, երկրորդ, կադրային քաղաքականության մեջ պարտավոր է նույն հեցի և համակարգի բարձրաստիճան պաշտոնատար անձինք հայտարարագրեր ներկայացնել, ինչպես որ պետական բարձրագույն պաշտոնատար անձանց մասին է պահանջվում։ Հանրապետականում վստահեցնում են, բազմաթիվ հարցեր նաև իրենց են մտահոգում։ Վարդան Այվազյանի խոսքով, ինչքան էլ մասնավոր ընկերությունը ցանկանա բարձրացնել սակագինը, իշխանությունները փորձելու են դա զսպել։ Կարող է ինքը ցույց տալ տարբեր շքեղ առանձնատներ կամ այսա չի կարող մտնել և դրա համար Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարող վճարել։ Բաց թե փակ կանցկացվեն էլեկտրաէներգիայի սակագնի հարցով լսումները, պարզ կդառնա առաջիկա օրերին։ Խորհրդարանի ընդդիմադիր հինգ խմբակցությունները կողմ են բաց քննարկմանը։ Ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը երեկ խոստացավ որոշում կայացնել խմբակցությունների կարծիքները լսելուց հետո։